Բաց պարոն Փաշինյանի երեկվա հայտարարությանը խորհրդարանի ամբիոնից ասած փաստորեն պատկերները, որ կան զինանշանի վրա, մեր 91 թվականին ստեղծված պետության հետ կապ չունեն, ի՞նչ նպատակով էր արվում այս հայտարարությունը։ Դա այնքան անհետետ հայտարարություն է, որ անգամ չարժի նույնիսկ ժամանակ ծախսել դրա վրա եւ Հայաստանի արչիվ ծառացած օրակարգերը մի կողմ թողնել։ Այդ նույն տրամաբանությամբ ուրեմն ազգանվան միջի յանն էլ պիտի հանենք, ամեն ինչ պիտի անենք, հա, որ 91 թվականին, քանի որ Հայաստանը խորտային կարգերից անցում կատարեց անկախ պետականության, վերականգնեց իր անկախությունը, ուրեմն մենք մեր պատմական անցյալը պիտի մոռանանք, ուրանանք։ Մենք այն Հայաստանը չենք, որ 5000 տարի առաջ ենք հա եղել, այն հայ ժողովուրդը չենք, որ 5000 տարի առաջ ենք կազմավորվել որպես մեր լեռնաշխարհում պետականություն ունեցող առաջին ազգերից մեկը։ Այսինքն այս տրամաբանությամբ, իդեպ, եթե չեմ սխալվում, առյուծի մասն էր, չէ՞, խոսքը։ Միջազգային առյուծը կա, առյուծներ կան Հայաստանում։ Ազատության սահմանափակման կամ բանի մասին չեմ խոսում, աստիճանի մասին, բայց ով ասեց, որ Հայաստանում առյուծներ չկան։ Իսկ Արարատը մեր հայկական լեռնաշխարհի եւ առհասարակ մարդկության ծնունդը խորտանշող մեր սուրբ լեռան մասին նման արտահայտությունները ինչ է նշանակում, ես չգիտեմ։ Այդ երևի իրան պետք է հարցնենք, թե ինչ է նշանակում, բայց պարզապես այնքան անհետետ են այս հայտարարությունները, որ նույնիսկ չարժի անդրադառնալ այդ թեմաների։ Գուցե հնարավոր է, ինքը չի էլ թաքցնում և գործող իշխանություն առհասարակ չի թաքցնում, և հատկապես երբ որ սինխրոնիզացված նայում ենք մենք Ադրբեջանը թուրքական հայտարարությունները, շատ բաներ, որի վերաբերյալ հենց սկզբուց էլ մենք նշեցինք, ինչ որ հետաքրքիր զուգադիպությամբ իրար հաջորդում են կամ իրար լրացնում են, հա, ասենք Էրդողանի հայտարարությունները, իր հանցավոր անցյալը ներկան մոռանալով, Էրդողանը այսօր արդեն հայտարարում է, որ Հայաստանը ըստ էության սուբյեկտ էլ չի, որի հետ պիտի լեզու գտնել, հա, նույն Զանգեզուրի կամ Սյունիքի վերաբերյալ իրենց մոտեցումները առաջ բերելու, կամ նույն Էրդողանի այլ հայտարարությունները, որոնք որ հլու հնազանդ այս իշխանությունները նույնիսկ չեն էլ ուզում մեկնաբանել, բայց հլու հնազանդ կատարում են, սրանք բոլորը հնարավոր է, որ կոնկրետ տեղերից կատարվող հրահանգումներ են, որ այս իշխանությունը իրականացնում է։ Դա կպարզվեն ժամանակ, երբ որ լիարժեք կպարզվեն ժամանակ, երբ որ սահմանադրությամբ և օրենքների համաձայն կնախաձեռնվի պատշաճ քրեական վարույթը, կբացահայտվեն բոլոր պետական հանցագործները, պետական դավաճանությունից սկսած, ավարտված լրտեսությամբ և Հայաստանի տարածքային ամբողջականությունը խաթարող գործողություններով, հանդերձ ավարտված։ Շնորհակալություն, ավարտենք։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։